Avant d'abord, Algain, je vous ai nistera ou yeserov herarsakvele handrain herostates sam. Stoik chasem, bayt ins asatsin vor ais 8-rd gumarman arachin nista handrain herostatesuna chi herarsakum. Bolor et kartsam nakatetsik vor Azgayin jovum nayev sahmanapakvele lragrovneri azat teva sharje lragrovneri ashghatankh. Sayevs bnutagrakan e. Kartsum em srank hatuk araznahatuk veraberumunk en Hayastani Hanrapetutyan hapart khagakatsineri handep. Vor mer yerku gortsankernere khagakakan patandner en akanhayte. Ոչ միայն նրանք, այլև Սյունիքի 4 քաղաքապետերը կալանավորված են Ապորինի, և այսօր նիստի սկզբում Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող անձը խոսում էր պաշտպանության մասին, խոսում էր դիմադրողականության մասին, բայց նրանք պատանդեն հասկացանք, բայց կարծում եմ, որ պատանդների թիվը ավելի մեծ է եւ այս դահլիճում էլ գոնե այսօրվա դրությամբ առնվազն 71 պատանդ կամ 1 մարդու պատանդ։ Եվ պարոն Մինասյան, ես ուզում եմ ձեզ հարցնել, ի՞նչ եք կարծում, աջ կողմ նստած մեր գործընկերների մեջ քանիսն են հասկանում այս աբսուրդ վիճակը, որի մեջ իրենք են հայտնվել կամ իրենց մեծ մասը, լավ մասը, իրենք էլ են պատանդ արդյոք, և այս վիճակը հաղթահարելու ցանկություն, արժանապատվություն, տղամարդկություն քանիսը կարող են ունենալ, ում հետ աշխատենք առաջիկայում, այս հարցը կուզեի ուղղել ձեզ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, ես կարծում եմ, վերջից սկսեմ, կարծում եմ առաջիկա ժամերը ցույց կտան ձեր կողմից նշված չափանիշներին բավարարող ազգային ժողովի քաղաքական մեծամասնության անձանց կազմը որոշելիս, անդրադառնամ այն սահմանափակմանը, որի մասին դուք խոսեցիք սկզբից, ոչ միայն լրագրողների աշխատանքի, այլ նաև ազգային ժողովի պատգամավորների, ովքեր որ իրենց աշխատասենյակից մեկ վայրից մեկ այլ վայր տեղափոխվելու համար ստիպված պետք է անցնեն նման մի սահմանափակումների միջով։ Սա աբսուրդ է, ես ուսումնասիրել եմ և չեմ հայտնաբերել որևէ կլինի միջազգային կազմակերպություն կամ ԵՀԿ կամ ՄԱԿ կամ որևէ երկրի խորհրդարան, առաջադեմ երկրի խորհրդարան, որտեղ նման աննորմալ սահմանափակումներ կա։ Նորից եմ կրկնում, սա նաև սահմանադրական կարգավորման հարցը, անձը չի կարող իր աշխատասենյակից իր աշխատավայր գալու համար, որ նույն շենքում է գտնվում, իր աշխատատեղ նստելու համար անցնի այս առանձին դեպքերում իմ գնահատմամբ ստորացուցիչ ընթացակարգը։ Եվ այս մասով վստահեմ, որ մեր գործընկերները, մեր խմբակցությունը անպայման իրականացնելու է համարժեք իրավական գործընթացներ նման աննորմալ սահմանափակումը վերացնելու համար։ Բացատրությունը, թե սա ռեժիմի, իրավական անվտանգության ռեժիմի սահմանափակումը աբսուրդ է։ Անվտանգության ռեժիմը չի կարող սահմանափակել իրավունքի իրացումը, այն իրավունքի, որը վերապահված է ազգային ժողովի պատգամավորին, այն իրավունքի իրացումը, որը վերապահված է լրատվամիջոցին, այն իրավունքի սահմանափակումը, որը վերապահված է Հայաստանի Հանրապետության բարձրագույն օրենսդիր մարմնին, պարլամենտական երկրում։ Եվ այսքանի թվարկումից հետո ակնհայտ է դառնում, որ մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ սեփական վախը պարտադրվել է ազգային ժողովի մեծամասնությունը կազմող անձանց, և այս վախի պայմաններում փորձ արվում իբր անկաշկանդ միջավայրում հնարավորություն կամ պատրանք ստեղծել օրենսդիր մարմնի աշխատանքի կազմակերպման համար։ Սա չի կարող նորմալ լինել, սա աննորմալ է,
այսպիսի համանախագահությունների պայմաններում, այսպիսի կաշկանդվածության պայմաններում ինչպիսին ունի քաղաքական մեծամասնությունը, չի կարող ազգային ժողովը ծառայել իր հիմնարար նպատակին։ Նորից եմ կրկնում, պարլամենտական երկրում, որտեղ սա բարձրագույն մարմինն է իշխանության, եւ ընդհանրապես գործադիր իշխանության ղեկավարի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից դարձնել հլու հնազանդ կամակատար, այս բարձրագույն իշխանությունը դա անընդունելի է, հակա ժողովրդավարական է, հակա իրավական է եւ ի վերջո հակա սահմանադրական է։ Հուսանք, որ առնվազն ազատություն ռադիոկայանը ժողովրդավարության այս խայտառակ դրսևորումների վերաբերյալ շատ մեծ ընդարձակ ռեպորտաժ կպատրաստի այսօր։ Հուսանք, մանավանդ որ նախընթաց ժամանակահատվածում մենք տեսել ենք առնվազն երկու լրատվամիջոցի ակնհայտ ոչ բարեհաճ վերաբերմունքը թե քաղաքական ընդդիմության և թե նաև հայրենիքի պաշտպանների հանդեպ։ Ես ուզում եմ ես բարձր ամբիոնից հայտարարեմ ամենայն պատասխանատվությամբ առնվազն երկու լրատվամիջոց, էլ չասեմ հիմա իշխանության թևիտակ անցնող մեկ մի շարք այլ լրատվամիջոցներ, Հանրային հեռուստաընկերություն և Ազատություն ռադիոկայանը, հուսանք, որ հետ այսու կլինեն ավելի օբյեկտիվ և կփորձեն ներկայացնել այստեղ իրական քննարկումները, այլ ոչ թե ձև կտան, թե ներկայացնում են կամ ապահովում են հանրային առողջ լուսաբանման աշխատանք։